Դեկտեմբերի 1-ից 8-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4157 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 167 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 161 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 242 անձ, հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 34, չամրակապված վարելու 578, առանց մանկական նստատեղի car seat-ի 8, վարելու ընթացքում ծխելու 384, վարելիս հեռախոսից օգտվելու 319, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 57 և 1480 այլ իրավախախտում։ 112 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 220-ը տեխնիկական զննություն չանցած, 76-ը լուսարձակների անսարքությամբ, 90-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 430-ը առանց ձմեռային անվադողերի, մեկ վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի, ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 58 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 12596 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 233 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 201 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 352, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 14 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 47, չամրակապված վարելու 2269, առանց մանկական նստատեղի car seat-ի 132, վարելու ընթացքում ծխելու 298, վարելիս հեռախոսից օգտվելու 388, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 50, արագության գերազանցման 1923 և 3794 այլ իրավախախտում։ 393 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1180-ը տեխնիկական զննություն չանցած, 903-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 93 բեռնատար, 172-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 762-ը առանց ձմեռային անվադողերի, 9 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի, ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 44 անձ։